Երևան Today-ին դիմել են զինծառայողների տասնյակ ծնողներ, որոնց որդիները ծառայում են սահմանային շրջաններում, մեծ մասին Վարդենիսում։ Ծնողները նշում են, որ զինծառայողները զրկված են տարական կենցաղային պայմաններից, իրենք են աշխատած ուղարկում սահման։ Ասում են ուղարկում են ամեն ինչ. Հիգենայի պարագաներ, հագուստ, սնունդ, ծածկոցներ, բատինկաներ, տակշորեր, քաղցրեղեն, ամեն ինչ։ Ընդ որում ասում են, որ զինվորներն են պահանջում, ոչ թե իրենք իրենց են ուղարկում։ Մենք պատերազմից հետո բազմաթիվ տեսանյութեր ենք տեսել, թե ինչպես են զինվորները, սահմանապահներն ապրում տարական կենցաղային պայմաններից զուրկ վայրերում, վրաններում, ցեխերի մեջ, առանց ջերուցման որևէ հնարավորության։ Այդ փոստավիկները մի կետ քնել են, ծրտի, մինուս 3, մինուս 15-ը։ Այսպես տեղավորվել եք մի կետ պատի, խոզի նման քնում եք, խոզի նման վեգանում, որտեղ տեղ չունեք ոչ մի ձև։ Եվ խնդիրը կարգավորելու փոխարեն բոլոր դեպքերում ռազմական ոստիկանությունն ու պաշտպանության նախարարությունը պատժել են հենց այդ զինծառայողներին։ Այսօր զինվորների ոչ միայն անվտանգությունն է վատ, այլև կենցաղային պայմանները։ Տեղ չունեք մեր վրա, դուք դրեք տափերին եք դրել։ Ցեխերի մեջ։ Ցեխերի մեջ ապրում եք, ցեխերի մեջ մտնել մեզից բողոքում են։ Հիշենք, սա այն թեման է, որը իբր թե Նիկոլ Փաշինյանը կարգավորել էր հենց վարչապետ ընտրվելու առաջին օրերին։ 2018 թվականի մայիսին նա ամեն օր ուղիղ եթեր էր մտնում իր Facebook-յան էջով ու բառ առ բառ ասում, ինչ է արել, որտեղ է քնել, որտեղ է հաց կերել, ում է հանդիպել, որ հարցը քանի րոպեում է լուծել եւ այլն։ Ուրիշ սահմանակա, այսպես ասած, այստեղ լույսը չգիտեմ ոնց եմ վառում։ Հա տեսեք, սենց ինչքան ինձ եմ բացատրել ծովային աղերով պատրաստված այսպիսի ճոխություն, տեսնում եք այստեղ աղա, ինչ որ չգիտեմ ես ինչա կարճասավ։ Վայ, ես ինչ միացրի։ Ես ինչ-որ կնոպ կասեղմեցի և երաշտություն միացավ, և ես տեղից ինչ-որ ռոմանտիկ ծուխար։ Բայց ոնց են անջարդում։ Ես հույս ունեմ ինչ-որ համոզված ես։ Այսպիսի մի սենյակ են այստեղ կա։ Մայիսի 10-ին ուղիղ եթեր մտավ ու ասաց. Ես այսօր առավոտյան այս հարցը շատ խիստ դրել եմ զինված ուժերի գլխավոր շտաբի ներկայացուցիչների առաջ. Կարող եմ այսօր հայտարարել պաշտոնապես հետևյալը. Մեր պետությունը պարտավոր է ձեր զավակներին ապահովել անհրաժեշտ ամեն ինչով, սկսած հիգենիկ պարագաներից, վերջացրած հագուստով, ներքնաշորերով և իհարկե սննդով։ Եթե կստացվի այնպես, որ ձեզ զավակները կասեն, որ իրենք ապահովված չեն այդ պարագաներով, հագուստով, հիգենիկ պարագաներով, խոսքը ատամի խոզանակի, ատամի մածուկի, սափրվելու համար անհրաժեշտ պարագաների մասին է, հագուստ, կոշիկ, ներքնաշորեր, ահա այս պարագայում ես ձեզ խնդրում եմ դիմել կոնկրետ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմ, կամ որ ավելի լավ է, մամուլով հրապարակել ձեր ունեցած խնդիրները և պրոբլեմները։ Իհարկե, Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունից հետո շատ բան չփոխվեց, ծնողները շարունակում էին զինվորներին ուղարկել համազգեստ ու սնունդ, սակայն իշխանավորներն անընդհատ կրկնում էին, թե բանակում լուծել են տրուսիկ Մայկայի հարցը։
Կար ժամանակ, երբ Նիկոլ Փաշինյանը չէր վախենում մամուլի ասուլիսներով հանդես գալ, հրավիրում էր լրագրողներին ու ժամերով հորինում, թե ինչեր է արել։ Շրջանավարտների համար ելույթ են ունեցել Սիլվա Հակոբյանը, Սոնա Շահագելդյանը, Էրիկը, Միհրան Ծառուկյանը, Արամ MP3-ը, Սևակ Ամբրոյանը, Նարեկ Գևորգյանը, Դետք Խումբը, DJ Սմոկը։ Փաստ համար 77։ Ազգային ժողովի և նախագահական նստավայրի դռները բաց են հանրության առաջ։ Փաստ համար 100։ Վարչապետը և նրա ընտանիքի անդամները աշխատում են կրել միայն հայկական հագուստ, քաջալերելով ոլորտի զարգացմանը և մասնագետներին։ Փաստ համար 69, 2019 թվականի առաջին կիսամյակում Հայաստանի թանգարանների հաճախելիությունն աճել է շուտ 31%-ով։ Այդ ասուլիսներից մեկի ժամանակ, որը տեղի է ունեցել 2019 թվականի մայիսի 9-ին, Երևան Today-ի լրագրողը հարց է ուղում, թե ինչու են ծնողները նույն կերպ նաև հիմա իրենց զինծառայող զավակներին ուղարկում հագուստ ու սնունդ։ Ինչու ծնողները շարունակում են նույն կերպ ծանրոցներ ուղարկել բանակը, որտեղ առնվազն Երևանում կան մի քանի վաճառքի կետեր, որոնք շատ ակտիվ կերպով զբաղված են զինվորական համազգեստ վաճառելով։ Նիկոլ Փաշինյանը շուրջ 10 րոպե շատ խառը պատասխան տվեց, հետո ի վերջո ասաց. Խնդիրը հետևյալի մեջ է, այդ զինվորը ռեալ առանց ծանրոցի կարող է ծառայել, թե չի կարող ծառայել։ Որտեվ ծնողին իրոք չեն կարող արգելել, որ օրինակ սնիկերս չենք տալիս օրինակ բանակում, բայց քաղցրավենիկ տալիս են։ Ասել եմ Մայկա Տրուսիկի հարցը լուծված է զինվորների։ Հիմա գլխավոր հարցը հետևյալն է. Նիկոլ Փաշինյանը մշտապես պնդում էր, որ զինծառայողների ծնողներն ուղարկում են սնունդ, հագուստ, հիգենայի պարագաներ, որովհետև բանակի բյուջեն թալանվում է, գեներալներն են հարստանում, ցորեն գողացող մկների պես և այլն։ Հիմա հետաքրքիր է, եթե նախկինում այդպես էր, այժմ ծնողները շատ ավելին են ուղարկում, քան այն ժամանակ։ Հիմա ուր են գնում զինվորի սննդի, հագուստի գումարները, ովքեր են թալանում բանակը, այդ ո՞ր մկներն են այսօր կրում տանում զինվորի սնունդը, զինվորի փայը։